3. Ապրիլի 17-ին հայ առաքելական եկեղեցին տոնում էր Հիսուս Քրիստոսի հարության տոնը։ Քրիստոնեական եկեղեցիները Հիսուս Քրիստոսի հարությունը տոնում են որպես զատիկ, որովհետև ըստ քրիստոնեական ուսմունքի Քրիստոսն է հավիտենական այն սողը կամ պատարագը, որի միջոցով մարդը ստանում է մեղքերի թողության, ապա կյանք եւ հարություն։ Տոնի ավանդույթներից է հավքիթներով կռիվը։ Հայկական շոու-բիզնեսի ներկայացուցիչները սոցիալական ցանցերի իրենց էջերում լուսանկարներ ու տեսանյութեր են հրապարակել, ցույց տալով թե ինչպես են անցկացրել տոնը։ Ներկայացնում ենք ձեզ դրանցից մի քանիսը։ Սիրուշով երգչուհին Instagram-ի իր էջում ցույց է տվել, թե ինչպես է երեխաների հետ հավքիթներով կռվում։ Երգչուհու հրապարակումներից պարզ է դառնում, որ նա օրը անցկացրել է երեխաների հետ նրանց դպրոցում։ Նշենք, որ Սիրուշոն այն հայտիներից է, ով երբեք ցույց չի տալիս իր որդիների դեմքը։ Անահիտ Սիմոնյան երգչուհի դիզայները օրն անցկացրել է Գեղարդում։ Նա Instagram-ի իր էջում տեսանյութ է հրապարակել Հայկոյի երաժշտության ներքո, շնորհավորելով Քրիստոսի հարության տոնը։ Հիշեցնենք, որ վերջերս երգչուհին Instagram-ի իր էջում հարց ու պատասխաններ կազմակերպել, որի ընթացքում հետևորդներից մեկի այն հարցին, թե ինչպես է օգնում որդուն Արմանին, երբ նա շատ է կարոտում հայրիկին, երգչուհին պատասխաններ էր գրում ենք գերեզմանոց և խոսում նրա հետ. «Ուրիշ ոչնչով ես չեմ կարող օգնել իմ որդուն, արդեն միայն այսպես»։ Դիանա Գրիգորյան, սցենարիստ Դիանա Գրիգորյան նորն անցկացրել է Մայրիկի և իր դերասանական խմբի հետ։ Նրանց թվում էր երգիչ Կարեն Աստոլյանը, Գևորգ Մկրտչյանը իր սիրելիի հետ, Վլադը և այլք։ Դիանան Instagram-ի էջում լուսանկար էր հրապարակել, որինքից կատարել է հետևյալ գրառումը. «Հավատացողի համար երկրի վրա դեռ լսվում է մի ձայն. Ահա իմ սիրելի որդին, որին ես հավատում եմ. Սա է Աստծո գառը, որ վեր է առնում աշխարհի բեռը. Երկրի վրա դեռ արձագանքում է այն ձայնը, շտապելով փնտրել, գտնել և փրկել բոլոր կամեցողներին. Արդարը, սիրո աղբյուրը, սուրբը, ճշմարիտն ու կյանքը հարություն է առել մեռելներից. Ուստի օրհնյալ է նրա փառավոր հարությունը»՝ գրել էր սցենարիստը։ Հասմիկ Խոջյան, դերասանուհին ամուսնու հետ օրն անցկացրել է Ծաղկաձորում, նա լուսանկարներ է հրապարակել։ Դերասանուհին ցույց է տվել նաև իր տոնական սեղանը։ Հիշեցնենք, որ Հասմիկ Խոջյանն ամուսնացել է մարտի 23-ին։ Հասմիկն ու ընտրյալը նախընտրել են հայկական ավանդական հարսանիքի տարբերակը։ Ողջ օրվա ընթացքում դերասանուհին պարբերաբար լուսանկարներ ու տեսանյութեր էր հրապարակում իր միկրոբլոգում։ Լիլի Մորտո, սկանդալային մոդել, վերջերս նաև որպես երգչուհի հանդես եկող Լիլին, տոնն անցկացրել է ընտանեկան միջավայրում ամուսնու և նրա երեխաների հետ։ Լիլին Instagram-ի էջի ստորի հատվածում հրապարակումներ է արել, ցույց տալով, թե ինչպես են ընտանիքով տոնական սեղան պատրաստում։ Հավելենք, որ հարցազրույցներից մեկում Լիլին անկեղծ խոստովանել է, որ ամուսնու երեք երեխաներին սիրում է հարազատ երեխաների պես։ Նա նաև անդրադարձել է ամուսնու նախկին կնոջը, նշելով, որ նա դեմ չէ, որ երեխաների խնամքով իրենք են զբաղվում։ Ավելին, իրեն էլ որպես մայր են ընդունում։ Վիկա Մարտիրոսյան, ամառած խմբի հիմնադիր, Բարուհի Վիկա Մարտիրոսյանն Instagram-ի էջում ամուսնու և երեխաների հետ լուսանկար էր հրապարակել, ցույց տալով, թե ինչպես են անցկացնում տոնը։ «Թող յուրաքանչյուրի ընտանիքում միշտ սեր ու խաղաղություն լինի»՝ լուսանկարին կից գրել էր Վիկան։